Ինչ կոռուպցիոն գործարքների մեջ եք, որի մասին ակնարկեց Նիկոլ Փաշինյանը վերջին ճեպազրույցի ժամանակ ձեր վերաբերյալ հարցին ի պատասխան։ Հարգելի լրագրողներ, սիրելի ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին գլխավորել է եւ Հայաստանի Հանրապետությունում իրականացրել է թավշյա ոչ բռնի հեղափոխություն եւ հանդիսանում է Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետը։ Ես չեմ ցանկանում, որպեսզի ստեղծվի հեռակա բանավեճի տպավորություն, երբ ես փորձեմ անդրադառնալ կամ մեկնաբանեմ վարչապետի մտքերը։ Ամեն դեպքում որոշ շրջանառվող լուրերի կցանկանամ անդրադառնալ։ Նշեմ, որ որևէ գործով ես չեմ անցնում, չեմ անցել։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում որևէ քննարկման ժամանակ համենայն դեպս իմ ներկայությամբ որևէ մեկին ինձ չի մեղադրել կոռուպցիոն որևէ սխեմայի կամ գործարքի կամ երևույթի մեջ։ Ես մամուլից տեղեկացել եմ, որ ըստ մամուլի հրապարակումների իհարկե որոշ վարչության անդամներ իմ բացակայությամբ ինձ մեղադրել են որևէ կոռուպցիոն կամ ոչ կոռուպցիոն ինչ-որ գործերի մեջ։ Նշեմ, եթե այդպիսի բան եղել է, դա Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կանոնադրության կոպտագույն խախտում է, որովհետև Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կանոնադրության 21-րդ հոդվածի 7-րդ կետը հստակ ասում է, որ կուսակցականը իրավունք ունի ներկա գտնվելու իր հարցի քննարկմանը եւ պետք է ապահովի քննարկվող հարցի վերաբերյալ իր կարծիք արտահայտելու հնարավորությունը։ Իմ այս իրավունքը չի պահպանվել, եթե նորից եմ կրկնում, իմ բացակայությամբ որևէ մեկը ինձ մեղադրել է կամ փորձել է վարչապետի մոտ տպավորություն ստեղծել, որ ես կոռուպցիոներ եմ կամ որևէ կոռուպցիոն սխեմայի մեջ ներգրավված եմ։ Նշեմ, որ ոչխարների դատարանում է այդ մասին խոսվել։ Առաջին անգամ եմ լսել այդ մասին մամուլից։ Դատախազությունն է ներկայացնում Ես դատական նիստի ժամանակ։ Չկա նման բան, ես առաջի անգամ Երկխոսություն, որ ասում է, երկխոսություն է կարդում, որ երկու հոգի խոսում են ոչխարների արտահանման գործով, ասում են դե Հայկ Սարգսյանն էլ ա եղել, նույն մականունով են ասում։ Կներեք։ Մի խոսքով ասել են, որ իրանք դուք էլ եք եղել այդ գործի մեջ, նույնիսկ կանչել են վերև Դե հիմա հրավիրել։ Չկա նման բան, դա սուտ է, կեղծ է, որևէ մեկը ինձ այդ ոչ այդ գործով, ոչ որևէ այլ գործով երբևէ չի կանչել, չի լսել, չի ներգրավել։ Ես դրա մասին առաջին անգամ լսել եմ մամուլից։ Հնարավոր է այդ մարդիկ խոսակցության ընթացքում, գաղտնալսման ընթացքում տասնյակ կամ հարյուրավոր անձանց անուններ տան խոսակցության ընթացքում։ Խոսեն պատգամավորներից, դատախազներից, քննիչներից, այլ անձանցից, բիզնեսմեններից։ Դա չի նշանակում, որ այդ անձինք ներգրաված են այդ գործում։ Եթե մարդիկ եղել են, չկա որևէ դավ, համենայն դեպս եթե կա, ես դրա մասին տեղյակ չեմ, ու որևէ հարց նման չի քննարկվել եւ չի քննարկվում։ Ես եւս մեկ Արտահանման անգամ գործ ցանկանում եմ երբևէ դուք արել եք, պարոն Սարգսյան, Ես առաջի անգամ եմ լսում, որ որևէ նման գործ ես անգամ չեմ Պարոն լսել։ Սարգսյան, փաստորեն ստացվում է, որ ձեր բացակայությամբ ձեր մասին ձեր թիմակիցները խոսել են կոռուպցիոն գործարքների մասին։ Ըստ մամուլի հրապարակումների։ Լավ, ըստ մամուլի հրապարակումների, եւ Փաշինյանը հիմա ուղիղ տեքստով է ասում, դա նշանակում է, որ Փաշինյանը դրանք արդեն հիմք է ընդունել եւ հավատացել է այդ ամենին, որ ձեզ ուղիղ մեղադրանք է առաջադրում կոռուպցիայի մեջ։ Ինձ որևէ մեկը ուղիղ մեղադրանք չի առաջադրել։ Փաշինյանը ասել։ Դու ինչպես ես հասկացել։ Ես հասկացել եմ ինչպես դա, ինչպես ասել է վարչապետը, ես ինձ որևէ մեկը ուղիղ մեղադրանք չի ներկայացրել, եթե կա նման մեղադրանք, կխնդրեմ գործընկերներին հրապարակել դրանք։ Եթե վարչության նիստի ընթացքում քննարկվել է հարցեր, որ ինչ-ինչ մեղադրանքներ են հնչել իմ հասցեին, ես խնդրում եմ հրապարակել դրանք։ Եվ բոլորին պարզ կդառնա, որ այդ նիստերի բովանդակության հրապարակումը ուղիղ բխում է իմ շահերից։ Տեսեք, ինչ է ասում Փաշինյան, ասում է, այս ամբողջ պատմությունը ընդամենը մեկ բանի մասին է, որ քաղաքացիական պայմանագիրը իր անդամների ոչ կանոնավոր կոռուպցիոն տեսանկյունից խնդրահարույց գործողությունները չի հանդուրժելու։ Սա ասել է ձեր մասին հարցին ի պատասխան։ Ես չեմ կարծում, որ դա ինձ է վերաբերվում։ Եթե ինձ վերաբերվեր, կլիներ կոնկրետ գործողություններ, կլիներ կոնկրետ գործ։ Ես նորից եմ կրկնում, ես ազգային ժողովի պատգամավոր եմ, եթե իմ նկատմամբ որևէ գործ լինի, դա պետք է լինի հրապարակային, դրա մասին պետք է իմանան ազգային ժողովը եւ բոլորը, եւ հանրությունը, եւ լրատվամիջոցները, այսինքն դա պետք է քննարկվի նաև ազգային ժողովում, դրա մասին պետք է լինեն հրապարակումներ։ Չկա որևէ չկա, նշանակում է ոչ մի բան չկա ձեր դեմ։ Տեսեք, դեռ չկա։ Տեսեք, դուք հիմա ինչ եք ուզում, որ ես պատասխանեմ։ Չկա, ես որևէ գործով չեմ անցնում, որևէ կոռուպցիոն գործով չեմ անցնում։ Գտնում եմ, որ հեղափոխությամբ իշխանության եկած թիմը եւ թիմի ներկայացուցիչները իրավունք չունեն երբևէ ներգրաված լինեն որևէ կոռուպցիոն սխեմայի մեջ։ Ես դա դատապարտել եմ, դատապարտում եմ եւ մշտապես դրա մասին խոսել եմ կուսակցությունում։ Ցավալի է, որ կան գործընկերներ, ովքեր իմ հնչեցրած մտքերը փորձում են օգտագործել իմ դեմ եւ այն հնարավոր բաները, որոնց մասին ես խոսացել եմ, փորձում են վերագրել ինձ, դա չի ստացվելու, չի ստացվել։ Կանց կոռուպցիայի մասին, հիմա ձեզ են վերագրում դիմացների մասին խոսքը։ 2004 թվականից դեռևս, եթե հետևել եք քաղաքացիական պայմանագիր կուսակցության հրապարակումներին, եղել են ինքնակնադատության օրեր, որոնց ընթացքում ես խոսել եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների ղեկավարմամբ գործող գերատեսչություններում որոշ խնդիրների մասին։ Եվ Տավուշի մարզպետի մասին։ Ոչ թե Տավուշի մարզպետի, օրինակ ծառահատումների մասին Տավուշի մարզում, Լոռվա մարզում եւ այլ խնդիրների մասին, որոնք գտել են վիճահարույց եւ դրանք խաղադրույքների մասին։ Ճակատագրական եղավ ձեզ համար, որովհետեւ ասում են Փաշինյանը հենց դա չի ներել, որ դուք իր ներկայությամբ վիճել եք, նույնիսկ հարվածներ եք հասցրել Տավուշի մարզպետին։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում որևէ քննարկման ժամանակ համենայն դեպս իմ ներկայությամբ որևէ մեկը որևէ մեկին ոչ վիրավորել է, ոչ քաջ քշել է, եղել է շատ առողջ քննարկում։ Ցավոք սրտի դեպքերը այնպես չեն զարգացել, ինչպես ես էի ակնկալում կամ ես էի պատկերացնում, բայց դա այլ հարց է։ Ես ամեն դեպքում նման ինֆորմացիա չունեմ, որ հասցեատերերը պատժվել են։ Կարճ ուզում եմ արդեն ամփոփենք, որտեղ հարցերը կրկնվում են։ Փաշինյանը ստում է։ Ինչ է ստացվում։ Ես չեմ ցանկանում այդ հարցին պատասխանել։ Անիրավ է մեղադրում Փաշինյանը։ Տեսեք, մեղադրանքը, տեսեք, մեղադրանքը որն է, օրինակ վերջերս Ալեն Սիմոնյանը իմ նկատմամբ իմ մասին հարցից հետո նման արտահայտություն է արել, որ այ որտեղ խոսացնում են, ասում է, որ 1 միլիարդ 500 միլիոն դոլար փող են բերել պետական բյուջե, հենց է ստացվում, որ ոնց որ դա լինի մեղադրանք ու կարծիք է ձևավորվում, որ այդ գումարը ես տարել եմ մեր տուն ու նաև տպավորություն է ստեղծվում, որ այդտենց խոսացող անձը նեղված է, որ այդ գումարը ոնց որ իր գրպանից տարած լինեն պետական բյուջե, նման տպավորություն է ստեղծվում։ Ես ուզում եմ ասել, որ ցանկացած մարդ կարա իր կարծիքը ունենա ու կարա նաև հնչում են մտքեր, որտեղ մարդիկ վրդովմունք են հայտնում, թե ինչու պետք է պետական բյուջե օնլայն կազինոները շատ գումար վճարեն ու իմ դրա մասին խոսելը կամ օրենքի տված արդյունքները ներկայացնելը հանրությանը ներկայացվում է սարկազմով կամ վիրավորանքով, փորձում է, տեսեք, վարչապետը հստակ հայտարարել է, որ պետական բյուջեն Հայաստանի Հանրապետության մեր բոլորի պետական բյուջեն է, այսինքն 3 միլիոնից բյուջեն է Հայաստանի Հանրապետության բյուջեն։ Եվ եթե գումար է մուտքագրվում պետական բյուջե, կարող ենք ասել, որ դա մեր 3 միլիոնի գրպանն է մուտքագրվում այդ գումարը, եւ դրա մասին խոսել չեմ կարծում, որ ծաղրի կամ վիրավորանքի արժանի է, եւ հակառակը, ես կարծել եմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում իմ կատարած գործունեության համար ինձ պետք է շնորհակալություն հայտնեն, դուք ասեցիք մեդալ տան, դեմ չէի լինի, բայց ինձ հայտարարվել է խիստ նկատողություն, ինչը ես չեմ ուզում մեկնաբանեմ, դուք մեկնաբանեք։ Ձեզ համար ունեք վերլուծություն, ինչը ձեզ չներվեց ՔՊ-ում։ Չեմ ցանկանում որևէ այլ տրամաբանության մեջ մտնել, չեմ ուզում եթեներով կամ կարծիքներով խոսել։ Ես արդեն ասացի այն, ինչ որ ասացի։ Փաշինյանը հանդուրժում է կոռուպցիան։ Ձեր ասածից ստացվում է այդպես, որ եթե կոռուպցիայի վրա աչք փակում, նշանակում է ինքն է հանդուրժում կոռուպցիան։ Ես նման բան չեմ ասել։ Եթե իմ ասածից կարող եք ենթադրել, կարող եք ձեր ենթադրությունները որպես լրագրող անել։ Նման պլաններ չունեմ։ Պարոն Սարգսյան, վարչապետը մի հատ մեջ ուղիղ ասել է, քաղաքացիական պայմանագիր, ներողություն Արեգ ջան, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունում Ես լսել եմ այդ նախ ամիսներ առաջ խիստ նկատողություն է հայտարարվել պարոն Սարգսյանին, դա ունեցել է կոնկրետ պատճառ, հետևել են իրավական ընթացակարգեր եւ Սարգսյանի շահերից չի բխում, որ այդ քննարկումը հանրայնացվի։ Ինչ նկատողություն եք ստացել, ինչու, եւ այն հարցին էլ պատասխանեք։ Արդյոք դա նշանակում է, որ Փաշինյանը կամ ստում է, կամ մոլորված է ձեր մասին հայտարարություններում։ Ես սրա մասին տարբեր առիթներով խոսել եմ։ 2025 թվականի մարտի 6-ին Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը դիմել է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությանը ինձ պատասխանատվության ենթարկելու պահանջով եւ ներկայացրել է իր հիմնավորումները կամ իր հիմքերը, ինչու է նա նման բան պահանջել։ Ինձ հրավիրել են Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, ամիսներ շարունակ այդ հարցը քննվել է եւ կայացվել է որոշում, ինչի մասին վարչապետը ասաց, ինչը ես չեմ ընդունում։ Ես ընդունում եմ, որ իմ գործունեության հետևանքով, այո, պետք է Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ինձ առնվազն շնորհակալություն հայտներ եւ դուք ասեցիք, նաև կարող էր մեդալ տալ, դեմ չէի լինի, բայց ես ստացել եմ խիստ նկատողություն, ինչը ես չեմ կարող ընդունել, եւ եթե կան փաստեր, որոնք հակառակի մասին են վկայում, կխնդրեմ դրա մասին հրապարակեն, ես առիթ կունենամ ավել պատասխանելու, բայց այս պահին չեմ ուզում բացել այն քննարկումը, որը տեղի է ունեցել ամիսներ շարունակ։ Եթե կլինեն սրա հետ կապված հարցեր կամ կլինեն գործընկերներ, ովքեր կորոշեն կամ կասեն, որ եկեք ամբողջությամբ հանրայնացնենք, ես միայն ուրախ կլինեմ։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ։ Բոլոր հարցերը հնչեցին։ Հնարավոր է ձեզ կալանավորեն։ Ես արդեն նշեցի, որ որևէ գործ չկա։ Մտահոգություն չունեք, եթե դատախազը նման մեղադրանք է բարդում։ Եվ Փաշինյանի ասածից հետո փաստորեն դա եղավ։ Ի՞նչն է մեղադրանքի կարդում։ Դե փաստորեն դատախազությունը այդ զրույցն է, չէ, հրապարակել դատարանում Հովիկ Աղազարյանի դատավարության ժամանակ ոչխարների դատավարված ես առաջին անգամ լսել եմ մամուլից։ Թե ինչ են քննարկել, կարան 1000 հոգու անուն տված լինեն գործող անցնող մարդիկ։ Ես ամեն դեպքում որևէ հետո, չէ, այդ ամենը եղավ, այսինքն քրեական գործ կհաջորդի։ Կամ այլ գործերով որևէ մեկին չեմ ճանաչում, անգամ անուն չգիտեմ, այսինքն ում մասին է խոսքը ընդհանրապես։ Բացառում եք, որ գլխավոր դատախազը չգա ազգային ժողով։ Եթե դուք ԹՊ-ի դեմ խոսեք, ես հիմա ինչպես եք ուզում, որ ես դա բացառեմ կամ հաստատեմ։ Ոչ բացառում եմ, ոչ հաստատում եմ։ Ինչ պահվածքից է խոսել կախված։ ԹՊ-ի դեմ կխոսեք, եթե դուք Փաշինյանի Տեսեք, ՔՊ-ի դեմ խոսել չկա, եթե ես մշտապես առաջնորդվել եմ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության գաղափարներով, որդեգրած սկզբունքներով, եւ եթե դրանք կհակասեն Քաղաքացիական պայմանագիր կուսակցության որևէ անդամի, դա իր խնդիրն է, բայց դա երբեք չի կարող հակասել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության սկզբունքներին հայտարարած եւ հեղափոխության բերած արժեքներին։ Ես բացառում եմ դա։ Եթե որևէ մարդիկ կարող են նեղսրտել, որ ես խնդիրների մասին բարձրաձայնել եմ, կներեք, ուրեմն իրենք չեն հասկանում, թե Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ինչու է ստեղծվել, ոնց է ձևավորվել եւ ինչ նպատակներ է դրել իր առաջ։ Այսօր Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում կան մարդիկ, ովքեր ոչ հեղափոխության հետ կապ ունեն, կներեք, անգամ դեմ են եղել հեղափոխությանը կամ ընդհանրապես չեն մասնակցել կամ շեղվել են, կամ հետագայում են միացել թիմին։ Ես նորմալ եմ նայում, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կարող է մեծանալ եւ ունենալ նոր անդամներ։ Շնորհակալ եմ։ Ես որևէ բան չեմ ակնարկում։ Տեսեք, ես ակնարկով եմ խոսել։ Որևէ ակնարկ չեմ արել։ Շնորհակալ եմ, մի հետապնդեք ինձ։ Չհասկացանք։ Ես չեմ ուզում նման դաշտ մտնել։ Խնդրում եմ, ինձ մի հետապնդեք, ես վերջացրեցի։ Այսինքն Ինչ հարց ունեք։ Ես բոլոր հարցերի արդեն պատասխանել եմ։ Որ Փաշինյան, որ այլ մեկնաբանություն բացառում եք, որ ձեզ հնարավոր է կալանավորեն եւ Փաշինյան ընտրություններից առաջ ցույց տա, որ ինքը կոռուպցիայի դեմ անզիջում պայքար է մղում։ Արդեն նշեցի, որ որևէ բան ոչ հաստատում եմ, ոչ բացառում եմ։ Որևէ բան չի բացառվում։